Բարև բոլորին, ես այսօր կրկին անգամ հյուր ունեմ մեր պոդկասթի շրջանակներում և ուզում եմ ներկայացնել մի անգամից իմ հյուրին, ով տարիներ շարունակ իրավունքի կողմ իրավապաշտպան հասարակական կազմակերպությունում իրականացրել է կամավորական աշխատանքներ, տրանսգենդեր կին ակտիվիստ Մարի Մարկարյանի։ Ողջույն Մարիջան։ Ողջույն Լիլիթ ջան։ Ինչպե՞ս ես։ Լավ, շնորհակալություն։ Մարիջան, կպատմես քո մասին։ Ես Մարին եմ, տրանս ակտիվիստ, սեքս աշխատանքով եմ զբաղվում։ Հեշտ է ապրել Հայաստանում որպես տրանս մարդ։ Ճիշտ ասած, չէ, այդքան էլ հեշտ չի։ Անընդհատ վտանգ, անընդհատ միշտ ոնց որ հետևիք ես այդ վտանգը, փորձանքը, չգիտեմ ինչը, հեշտ չի։ Բայց ապրում ենք մեր երկրում ու ուզում ենք ապրենք մեր երկրում, օրինակ անձամբ ես ցանկություն չունեմ ոչ մի երկրում ապրելու։ Իսկ կոնկրետ վայրեր կան, որ հենց այդտեղ են թիրախավորվում տրանսանձիկ, այդտեղ են խտրականացվում։ Ինձ թվում է չէ, չկա, կարան թիրախավորեն տարբեր վայրերում, ինչ որ մի հատված չկա, որ ասեմ հենց այդ հատվածում է, չէ, կարա լինի փողոցում, չգիտեմ, խանութիում, այլ տեղեր, բոլոր տեղեր, ինձ թվում է ինքը արդեն թիրախավորված։ Ուզում եմ խոսենք անձնագրի խնդիրների վերաբերյալ, սեռի ու անվանափոխության։ Այս դեպքում ի՞նչ խնդիրներ կան, որ տրանսանձիկ բախվում են։ Ճիշտ ասած, այս վերջերս անձնագրի համար գնացել եմ լուսանկարը փոխելու համար, երկրից դուրս էի գնալու, չէի հասնում անվանափոխությամբ, ճիշտ ասած, շատ լավ են վերաբերվել անձնագրային կենտրոնում, ես չէի պատկերացնում, որ այտենց լավ կվերաբերվեն։ Իսկ ինչ մնում է սեռը փոխելուն, հա, պետք է անպայման վիրահատվես, որ կարանա սեռը փոխես, բայց օրինակ ես չեմ ուզում վիրահատվեմ, բայց ուզում եմ սեռը փոխվեր։ Որտեվ գիտեմ խնդիրներ կան։ Այո, լիքը խնդիրներ կարա լինի, բայց ցավոք սրտի դեռ չկա, այդ պարտք է պարտադիր վիրահատվեք, որ նոր սեռի հետ կապված փոփոխություններ։ Դու խտրականացվես հենց օդանավակայանում կամ այլ վայրում հենց անձնագրի հետ կապված։ Խտրականացվել եմ, այսինքն անցնելուց ծիծաղել են, մեկը մեկին ցույց տալուց, նա օրինակ բերեմ, որ մենք երկրից դուրս ենք բացակայում ձեր ներկայությամբ, ինչ որ այնտեղ աղջիկ կար կանգնած աշխատող, երբ անձնագիրը նկարում էր։ Այո, երբ որ անձնագիրը փորձում էր իր հեռախոսով նկարել, դու նկարել, հետո փոխանցել տարբեր իր ընկերների, որպես այո, ասեցի, եթե աշխատող չես կամ դու ստեղ անելու չունես, խի ես նկարում անձնագիրը, առանց նկարելու կարաս նայես, ուղակի թե ինչ որ պետքա, բայց ինքն դե ոչ մի բան չուներ, ուղղակի նկատել էր տրանսանձինգ, ինքը եկել էր իր անձնական հեռախոսով, ուզում էր նկարել անձնագրերը։ Հայաստանում ըստ քեզ դեպքերը աճել են, թե նվազել են բռնությունները։ Առաջ ավելի շատ էր, հիմա չէ, փողոցում, խանութում ոչ մեկ ոչ մի բան քեզ չեն ասի։ Կան ընդ էլ նայում են մեկը մեկին, վայ տրանսը, բայց ոչ քեզ կծեծեն, ոչ կվիրավորեն, ուղղակի այդ պահը մի քիչ մենք էլ որ խոցելի խումբ ենք, վրազ այդ ընկալում ենք ու մեզ վատ ենք զգում։ Միանգամից հենց խտրականության տեղանուն միանգամից զգում ես, չէ՞։ Այո, իհարկե, այնքան ենք զգացել աշկերտից։ Ինչ կուզենայիր փոխվել Հայաստանի Հանրապետություն։ Մարդիկ ապրեն ամեկ իրակյանքով, չխտրականացնեն, չտարբերեն ինքը տրանսա կամ գեյա կամ լեսբիա, ինչ որ աշխատանքի, օրինակ ես շատ կուզենայի աշխատանք ունենայի, բայց լինեմ ամենալավ մասնագետն էլ, ինչ որ մասնագետ լինեմ ու ամենալավը, ինձ ոչ մի տեղ չեմ վերցնի աշխատանքից, բայց այն ապանը, որ ես լինեմ ամենալավ վարսավիրը, գնամ ինչ որ սալոնում աշխատելու համար, չեն ընդունում, ասում են մեր հաճախորդները, որ իմանան տրանսան, բայց որ որպես հաճախորդ բոլոր սալոնները ստոտի խնդրում են, որ գնաս իրան սալոն, այդ ժամանակ չեն մտածում, որ հաճախորդը կտեսնի տրանսանձի ենք սպասարկում, չի գիտեմ, փողն է խոսում։ Հա, իրականում, այո։ Ես տեղյակ եմ մի քանի տրանսանձանց հետ էլ, որ հարցազրույց եմ իրականացրել, ասել են, որ խնդիրներ կան բժշկական հաստատություններում, որ ամեն մի հիվանդանոց չի, որ սպասարկում է։ Այո, այո, իհարկե կան, շատ կան, դրա համար ես միշտ վախեցել եմ, որ աստված ջան, չհիվանդանամ, համանգարց ինձ այդ ոչ մի բան չլինի, ես չեմ պատկերացնում, տես արդեն վատ է, որ ես այտենց եմ մտածում, որ վայ, չհիվանդանամ, բժշկի չգնամ, որ հանգարց չնկատեմ, որ խտրականացնեն։ Եղել է հիվանդանոցներ, մենք գնացել ենք, օրինակ մի քանի օր առաջ, մի 10 օր առաջ դեպք ա եղել, որ գնացել ենք, պետք է ռենտգեն անցնենք, ու մեզ հաստատ մեզ չուզեցին սպասարկեն, որտեվ այնտեղ նստել ենք մի ժամ ու կես ուղիղ, մենք ընդունան նստել ենք, որ իբր բժիշկը պետք է մոտիկանա մեզ, ու տենց է չմոտիկացա, մենք թողեցինք դուրս եկանք։ Որպես տրանս կին, ինչ խորհուրդ կտաս մնացած տրանսանց։
Գիտեք ինչ խորհուրդ կտայի, որ մենք հասկանանք, որ մենք արդեն խոցելի խումբ ենք, արդեն մենք խտրականացվում ենք անտարբեր տեղերի, այո, թող ապրեն ոնց ուզում են, դա իրանց իրավունքն է, ապրեն, հակնվեն, ինչ ուզում են։ Ուղղակի սոցիալական հարտակներում խորհուրդ կտայի, շատ չպատասխանեն հայհոյանքներով, այդ ամեն ինչը շատ վատ ձևով են պատասխանում, մի քիչ համբերատար լինեմ, ոչինչ, ամեն ինչ լավ կլինի։ Ինչքանով ազդեց ռուս-ուկրաինական պատերազմը եւ հայ-ադրբեջանական պատերազմը տրանս անձանց վրա։ Շատ ազդեց տրանս անձանց, ԼԳԲՏ անձանց, ասենց ասած վրա, որովհետեւ ինչ որ մի պատերազմական շրջան ա լինում, պաշտոնի ինչ որ փոփոխություններ վրաս բերում են ԼԳԲՏ անձանց, իրանց անձանց խնդիրներն են բերում, որ են մոռացվի։ Ռուս-ուկրաինական պատերազմի ժամանակ նախ ահավոր տները թանկացրեցին, տրանսները բախված կլեն այդ խնդրին։ Օրինակ ես հիմա տուն եմ վարձակալը, տուն նախ վարձակալը տրանսի համար շատ բարդ է, շատ, որտեղ այնտեղ տանտերը անձնագիր ա ուզում պայմանագրին, չգիտենք ինչ անենք, մի ուրիշի անձնագրով ենք վերցնում, խապում ենք, ստիպված խապում ենք ու ուրիշի անձնագրով ենք վերցնում, մեկ է մի բան տունը նոր եմ վերցրել, ինտերնետ եմ ուզում միացնել տամ, զանգարել եմ Ռոստելեկոմ ու ասացի, որ ոչ մեկ չհամաձայնվել, որ իր անունով ինչ-որ չէ անձնագիր ա պայմանագիր կնքելու, ես ստիպված դեի աշխատողին հարցրեցի, թե որքան միացնեն, այդ ժամանակ եմ անձնագիրը տալու, ասեց այո, գրասենյակ պետք չի մոտիկանալ, բայց ասեցին, որ ես տրանս կին եմ, իմ անձնագիրը ուղղակի փոխված է, բայց սենց ձեր աշխատողները դա նորմալ կընդունեն, թե ինչ-որ խնդիրներ կլինի, ճիշտ ասած շատ սիրալիր պատասխանեց, որ դա ոչ մի կապ չունի, եթե մեր աշխատակիցը ձեզ ինչ-որ մի բանով նեղացնի, զանգարեք։ Զարմանասինց, ես երբ որ Միացյալ Նահանգներից վերադարձա, մարտի 8-ի կապակցությամբ այստեղ վասել եմ տես ուղարկել էր Փաթեթ, երբ որ ես հանեցի, ինձ գիրք էին ուղարկել աշխարհի հայ ազդեցիկ կանայք, ես համոզված եմ, որ վիվասել եմ տեսը գիտի իմ գենդերային ինքնության մասին, կան այսպիսի կազմակերպություններ, որոնք որ այո բաց են, շատ շնորհակալ եմ, ես էլ եմ շնորհակալ, որ եկար Մարի ջան, եւ շնորհակալություն քո օգնության համար, որ դու տարիներ շարունակ կանգնած ես իրավունքի կոմիտեի իրավապաշտպան ՀԿ-ի կողքին, շատ գնահատելի է, որ ուժեղ տրանսկանայք մեր կողքին են կանգնած։